Մոտավորապես 2 տարի առաջ մարզային դպրոցներից մեկում ես ու ամուսինս զարհուրելի տեսարանի ականատես դարձանք։ Դպրոցի դահլիճում ամուսինս դասախոսություն էր կարդում, երբ նկատեցինք, որ տնորենը բռնել է ավագ դպրոցի աշակերտ մի տղայի թևից ու քաշելով, հրելով տանում է դեպի դուռը։ Եվս մեկ վարկյան ու տնորենն այնպես հրեց աշակերտին, որ վերջինս չկարողանալով իրեն պահել, կպավ բաց դռան, իսկ հետո պատին։ Այնքան ուժեղ, որ աղմուկից բոլոր աշակերտները շրջվեցին տեսնելու, թե ինչ է կատարվում թիկունքում։ Միջանցքից արդեն լսվում էր տնորենի ձայնը. «Դուրս արի, անասուն, ես քո հետ դուրսը կխոսամ»։ Տղամարդիկ դուրս վազեցին, համոզվեցին, որ վիճաբանությունը չի շարունակվել։ Վերադարձանք մեր գործին։ Դասից հետո տնորենը եկավ ամուսնուս հետ հարաբերություններ պարզելու, հավանաբար վախեցած, որ ուր պետք է կհայտնենք մեր տեսածի մասին։ Նրանց խոսակցությունը մի քանի րոպե պտտվում էր նույն մտքերի շուրջ։ Տնորենն ասում էր, որ այդ տղան ու նրա ընկերները խանգարելու էին դասը, և ինքը միայն մեր դասի հաջողության մասին մտածելով է դահլիճից դուրս հանել տղաներին, իսկ ամուսինս համբերատար կրկնում էր նույն միտքը. «Որևէ մեկն իրավունք չունի երեխաների հետ վարվել այնպես, ինչպես դուք. Նրանք առարկաներ չեն, որ նորմալ լինի դուրս շպրտելը և անասուն կոչելը»։ Հանկարծ ինչ-որ պահի տնորենն ասաց. «Ախր դրանց հետ ուրիշ ձև չի կարելի, դրանցից 2-ը հաշվառված է»։ Ամուսնուս համբերությունը հատեց, սկսեց հարցերի տարափը, հարցեր, որոնցից ոչ մեկին տնորենը չուներ պատասխան։ «Հաշվառված են, ուրեմն մարդ չեն»։ «Հաշվառված անչափահասին կարելի է խփել, հրել ու անվանել անասուն»։ Եվ «Օրական քանի անգամ եք հիշեցնում այդ տղերքին, որ նրանք հաշվառված են»։ «Ինչ է կանում, որ նրանք ապագայում հանցագործ չդառնան»։ «Նրանք իմ դասին պետք է առաջին շարքում նստած լինեին և ոչ թե վերջին»։ «Դուք նրանց համար սահմանել եք նշաձող»։ «Հաշվառված, ուրեմն կորած մարդ»։ Չզարմանաք, եթե մոտ ապագայում նրանք ձեր քաղաքի ահնու սարսափը դառնան։ Ես չգիտեի, ինչ անուն կամ բացատրություն տալ այդ միջադեպին, մինչև այն պահը, երբ ծանոթացա ինձ համար նոր մի տերմինի հետ՝ «խարանավորում»։ Այո, բարդ բառ է, թեման էլ պարզունակներից չէ, բայց հավատացնում եմ, մենք ու մեր երեխաները բախվում ենք այդ խնդրին ամեն օր, ամեն քայլափոխի։ Եկեք ուսումնասիրենք։ Եթե շատ պարզ, ապա խարանավորումը հասարակության լայն շերտերի կողմից տարածվող պիտակներն են։ Օրինակ, ամուսնալուծված միայնակ մոր աղջիկ է, ուրեմն հավանական է, որ կասկածելի վարք կունենա։ Հոգեկան խնդիր ունեցող մարդ է, ուրեմն անպայման ագրեսիվ է ու վտանգավոր։ Հաշմանդամություն ունի, ուրեմն ծնողներն են մեղավոր։ Մի բան են չեն արել, չեն խոստովանում։ Եվ վերջապես, մեր օրինակը, հաշվառված է, ուրեմն կորած մարդ է։ Ինչ է ստացվում։ Գիտելիքներիս, պակասի, վախերիս, շրջապատումս առկա կարծրատիպերի ճնշման տակ, ես ու իմ նման հազարավոր մարդիկ ձեռք ենք բերում համոզմունքներ կամ, ճիշտ կլինի ասել, կեղծ գաղափարներ, որոնք օգտագործում ենք մեզանից տարբերվող մարդկանց նկարագրելու համար։ Խարանավորման դրսևորումների հատկապես հաճախ ենք հանդիպում, երբ խոսում ենք կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների ու մեծահասակների մասին, կամ երբ խոսքը գնում է առողջության, կրոնի, հավատքի, սեռի, ազգի, մշակույթի մասին։ Խարանավորման արդյունքում հասարակությունը բաժանվում է խմբերի, որոնցից յուրաքանչյուրում ամուր նստած է հետևյալ համոզմունքը. «Մեզ նման չես, վատն ես»։ «Մեր կողքին տեղ չունես, ատելի ես կամ զզվելի, վտանգավոր ես կամ անարժան»։ Եվ այս կեղծ համոզմունքով զինված երեխան կամ մեծահասակը բազմաթիվ վախեր ունի, նա չի վստահում դիմացինին, ընկերություն չի անում։ Բոլոր այս բացասական հույզերը մի օր պետք է դատարկվեն, իսկ դատարկվում են որպես կանոն ագրեսիայի, բռնության, անհանդուրժողականության լեզվով։ Աչքիս առջև միշտ նույն տեսարանն է։ Ուսանող էի, դասի էի գնում, ավտոբուս բարձրացավ մի կին հաշմանդամություն ունեցող երեխայի հետ։ Նստեցին։ Երեխան անկանոն շարժում էր ձեռքերն ու բարձր ձայն էր արձակում։ Հանկարծ մի կին ասաց. «Բա սենց երեխու հետ տրանսպորտ կնստեն»։ Սենց բարի տակ պետք է հասկանալ շատ կոնկրետ բնորոշում. «Այս երեխան մեզ նման չէ, նա չպետք է մեզ հետ նույն տարածքում լինի»։ Պատահական չէ, որ տարիներ առաջ շատ մանկավարժներ ու ծնողներ սվիններով ընդունեցին ներառական կրթության առաջին փորձերը մեր երկրում։ Հաշմանդամություն ունեցող ու չունեցող երեխաները շատ հանգիստ մերվում էին իրար հետ, խաղում էին, սովորում, օգնում ու աջակցում էին, մինչև այն պահը,
երբ միջամտում էին ծնողները, ճորճելով այն գաղափարը, որ այդ երեխաները չպետք է իրենց երեխաների հետ նույն դասարանում սովորեն։ Ընդգծենք, այդ երեխաները մեր երեխաները։ Ինչու, որովհետև կար համոզմունք, որ այդ երեխաները չեն կարող պատշաճ վարկ դրսևորել, անպայման պետք է խաթարեն դասապրոցեսը, ինչի արդյունքում կտուժեն մեր երեխաները։ Անցավ ժամանակ, շատերն իրենց երեխաների օրինակով համոզվեցին, որ ներառական կրթությունը գրեթե հավասարապես օգտակար է յուրաքանչյուր երեխայի համար, ու բաժանարար գծերը կամաց-կամաց սկսեցին վերանալ։ Ինձ զարմացնում է երկու բան։ Առաջին, թե ինչքան հեշտ ենք մոռանում հասարակ ճշմարտությունն այն մասին, որ կյանքում ոչինչ հավերժ չէ։ Այսօր դու պիտակավորում ես հաշմանդամություն ունեցողին, բայց վաղը ինքդ կարող ես հաշմանդամություն ձեռք բերել։ Այսօր դու խարազանում ես ամուսնալուծված կնոջը, բայց վաղը ինքդ կարող ես միայնակ մայր դառնալ։ Եվ երկրորդ, որքան հեշտ ենք համոզվում, որ մեր կարծիքը միակ ճշմարիտն է, անսխալական, 100% անոնց, ու ապրում ենք մի ամբողջ կյանք, այդպես էլ գոնե մի անգամ ինքներս մեզ չասելով, իսկ եթե սխալվում եմ, իսկ եթե այն, ինչին հավատում եմ, ճիշտ չէ, կեղծիք է, դատարկ կարծրատիպ, իսկ ես դրա պատճառով ատում եմ, բաժանում, ստորացնում։ Կյանքը հաճախ են նմանեցնում գրքի, իսկ ես մի մարդ եմ, որն արդեն 15 տարուց ավելի ամեն օր գործ ունի գրելու հետ։ Ժամանակ առ ժամանակ վերանայեք ձեր գրածը, ասել կուզի ձեր համոզմունքները։ Փորձը ցույց է տալիս, երբ թարմ աչքով ես նայում գրածիդ, միշտ գտնում ես ավելորդ մի բան՝ չափազանցություն, չստուգած տեղեկություն, որն անպայման որոշում ես խմբագրել կամ ջնջել։